գիտեք, անկեղծ ասած, ես գոնե չէի ուզենա այդ թեմայի հետ կապված շատ խորանալ, որտեվ այսպես թե այնպես ոտնձգությունը համազգեստ հակած մարդու նկատմամբ դատապարտելիա միանշանակ։ Միանշանակ, դա նույնն է, որ պետության դեմ ես դուրս գալիս։ Ու ես համոզված եմ, որ դա պետք է համապատասխան պատիժ ունենա, արձագանք ունենա։ Ուղղակի ես չէի ասի, որ այդքան էլ անպաշտպան են զինվորականները կամ ուժային կառույցներում։ Չէ, այդպես չի, չեմ կարծում, որ այդպես է։ Ну, էպիզոդներ են, որոնք բնական է, բոլորն էլ մարդ են, այդ համազգեստ հակնողներն էլ են մսի ծառունից մարդիկ, հա, էլ եմ կրկնում, ու ես համոզված եմ, որ համազգեստ հակնող մարդը պիտի, այսա կարծես թե թեման շահ կապված է մեկը մյուսի հետ, հա, համազգեստի նկատմամբ այդ հարգանքը, որ չձևավորվեց այս տարիներին, բնական է, հետևանքները պիտի լինեին նմանատիպ դեպքեր։ Սա իմ համոզմունքն է։ Սա պետության։ Գիտեք, էլ եմ կրկնում, եթե դու որակում ես այդ տարիները և այդ համազգեստ հակած տղաներին, որակում ես մորուքավորներ, հա, մութու ցրտի տարիներ և այլն, հա, ասֆալտի ֆիդայիներ, նմանատիպ տերմիններով ես որակում, բնական է այսօր այդ համազգեստի պատիվը պիտի լիներ այս վիճակում։ Այսինքն մենք այդպես էլ չկարողացանք երևի թե ստեղծենք, այսպես ասեմ, սպայական այնպիսի մի այսպես բանակ, որը այդ արժանապատիվ, այդ սպային վայել, այդ կեցվածքը կունենար, ու բնականը ասենք հազար ու մի տեսակ այսպես օլիգարխ կլինի կամ չգիտեմ ով կլինի, հեղինակություններ կլինեն եւ այլն, նմանատիպ մարդիկ կիլոմետրով հեռու կքայլեին այդ տանից։ Ես չեմ կարծում ուժերի թույլի խնդիրը։ Այն որ այդ մարդիկ իրանց անպատժելի են զգում, դա փաստ է, բայց ուժերի թույլի խնդիր չի։ Այդ զինվորական նույն այդ Սյունիքի դեպքում չի կարելի ասել, որ մեր զինվորականը թույլ կողմ էր, այսպես ասեմ, նա հենց իմ կարծիքով հենց են պինդ տեսակից էր։ Հոգով պինդ։ Այո։ Գիտեք ինչ, ամբողջ խնդիրը ստեղ որն է, ստեղ մենք չունենք այսօր չինովնիկ և այլն խնդիրներ, ամբողջ խնդիրը, եթե ինչ-որ մեկը հանգարծակի, կարող է մեկ ուրիշն էլ վաղը ձեռք բարձրացնի, ասենք սպայի վրա կամ ասենք այն մարդու վրա, որով որ այսօր ծառայում է հայոց բանակում, ամբողջ խնդիրը ստեղ գիտեք որն է, որ ասենք ոչ մեկ Հայաստանի Հանրապետությունում ոչ մի բարոյական իրավունք չունի ձեռք բարձրացնել զինվորական մի անձնավորության վրա, որը ծառայում է ժողովրդին և հայրենիքին, այսինքն պետության շահերն է պաշտպանում։ Եթե պետության շահերն է պաշտպանում, նշանակում է պետականության հիմքում կանգնած է ինքը, նշանակում է այն անձնավորությունը, ովքեր որ կարող են հանգարծակի իրանց իրավունք վերապահել զինվորի վրա, սպայի վրա կամ ծառայողի վրա, որը որ ծառայում է հայոց բանակում և ժողովրդին, ուրեմն ձեռքը բարձրացնում ինքը Հայաստանի Հանրապետության ժողովրդի, Հայաստանի Հանրապետության նախագահի, որը որ Գերագույն գլխավոր հրամանատարն է և պաշտպանության նախարարության վրա, այսինքն մեր պետականության հիմքում կայացած բանակի պատվի հետ են խաղում։ Ոչ մի ազատամարտիկ այս փաստը լսելով չի կարա հակառակ բան ապացուցի։ Ինքը սկզբից շարքային քաղաքացի է եղել, հետոնոր դարել է պաշտոնյա, ինքը հիմա էլ է նորից շարքային քաղաքացի, կարծեմ, ճիշտ եմ ասում։ Չանկախ ամեն ինչից քաղաքացի։ Դրա համար հիմա ասենք պետք չի կողքնից շեշտել ինքը շարքային քաղաքացիա չինովնիկ է։ Ես ասում եմ ընդհանուր կերպարը, որ տվյալ մարդը բարոյական իրան իրավունք ոչ մեկ չի տվել և ոչ մեկից չունի,
ոչ մեկ չի կարա իրան թույլ տա, որպեսզի նա ինքը ինչ որ մեկին անձնական խնդիր ունենալով անդերց սպայի վրա ձեռք բարձրացնի։ Կարելի էր տվյալ հարցերը շատ գեղեցիկ ձևով, եթե կա ինչ որ բաներ խնդրելու, ասելու կամ ապացուցելու, գոյություն ունեն մարմիններ, ոչ մեկ ոչ մեկին բարոյական իրավունք չի տվել, որպեսզի ինքը անձնական խնդիրներ լուծի այդ եղանակով։ Դրա համար գոյություն ունեն մարմիններ, որոնք որ այսօր կանգնած են պետության կառույցներում, որոնք որ տվյալ դերը իրանք են կատարում, թող ոչ մեկ իրանց այդ դերը չվերցնի իրանց վրա։